30-ամյա Հեղինե Գրիգորյանը իր երկու անչափահաս աղջիկների հետ արդեն մեկ ամիս ապրում է մի դոմիկ տնակում, որի պատուհանները ցելոֆանապատ են։ Ջուր ու հոսանք չկա, ինչպես նաև գազ, անգամ մահճակալ չունեն։ Սրտացավ մարդկանց օգնության շնորհիվ կարողացել են անկողին ու վառելափայտ ձեռք բերել։ Իսկ երբ վառելափայտ չի լինում, հարևաններից է խնդրում կամ ինքն է հավաքում։ 30 տարի առաջ Հեղինեին լքել են ծնողները, մեծացել է մանկատանը։ Մինչ օրս չգիտի ովքեր են իր ծնողները և ինչու է ինքը եղել մերժելի, որ իրեն որբ են թողել։ Ված մանկություն, դժվար մանկություն եմ ունեցել, թողել են։ Ես իմ իսկական ծնողներին չեմ ճանաչում, իսկ ով որ ինձ պահել, մեծացրել, մահացել է հայրս։ Որոշ ժամանակ սովորել եմ գիշերօտիկում, քանաքեռի, հետո տեղափոխվել եմ Բլեան։ Եվ հետո այնտեղից էլ ընդունվել եմ համալսարան բակալավր։ Բայց հետո չեմ շարունակել ուսումս։ Հեղինեի ասելով երկրորդ անգամ իրեն որբում է, նա կեզգացել և կորցրել է խորթ օրը, չարաբաստիկ 2015 թվականին։ Նա չի ցանկանում կամ թե չի կարողանում բարերով ձևակերպել, բայց չհասվածի մեջ տողատակերում ցանկանում է անդադար ասել, որ իր կյանքը չի ստացվել անցել է ծանր փորձությունների միջով և հասել այս դժվար վիճակին հենց որբության անտերության պատճառով։ Ծնողներից լքվելուց հետո Հեղինեն իր կյանքի մեծ հարվածը ստացել է նախկին ամուսնուց։ Նա ասում է, որ իր ամբողջ ճակատագիրն է փոխվել ու իր երեխաների հոր վարքի պատճառով, որովհետև վերջինս եղել է հարբեցող, թմրամոլ, կործանված մարդ, ով անընդհատ բռնության է ենթարկել իրեն, նաև երեխաներին։ Վիճաբանություն է եղել, ինձ հարվածել է, ինքը նախկին դատապարտյալ է եղել, հիմա ապրում է Երևանի Մասիվում, ինձ հարվածեց իր ժամանակահատվածով, ես վերցրեցի վեշերը և գնացի Հայաստանի։ Հա, հղիեի, ու իր պատճառով է եղել այս ամենը, այս ամեն ինչի մեջով ես իր պատճառով եմ ընկել, նրանով, որ եթե ինքը չհարվածեր, ես չկորցնեի ջրերը, ես հաստատ երեխաս առողջ կտնվեր, իր մոտ հոգերի անհասություն էր։ Ու անհասությունից առաջացավ այս ամեն ինչը, դաժե Վրաստանում ամեն տեղ ու ամեն մեկը մի դիագնոզ էր ասում, մեկը ասում էր նյոբրաստրոմա է, մույսը եւ այլն, վերջում մեկանային եզրակացության, որ իր մոտ թոքերի կարցինոմա է եղել։ Հիմա շնորհիվ մայրիկի ջանքերի, նրա տարած աշխատանքի, նաև զրկանքների մի կերպ երեխայի հիվանդությունը կարողացել են կայունացնել։ Քաղցկեղը բուժվել է, սակայն երեխան շարունակում է դեղորայքային բուժում ստանալ, որի համար անհրաժեշտ գումարը Հեղինեն մեծ դժվարությամբ է կարողանում հայթայթել։ Հիմնականում անհատ բարեկորցները և բարեկորցական ֆոնդերն են օգնում։ Այնուամենայնիվ, ի տարբերություն իրեն լույս աշխարհ բերած մոր, ինքը պատրաստ է շատ զրկանքների միջով անցնել, զողողությունների գնալ, սակայն երեխաներին երբեք չթողնել բախտի քմահաճույքին, երբեք չմատնել անտերության ու կարևորը մանկատանը հայտնվելու հեռանկարը բաց առել։ Նա սարսափում է այդ մտքից, որ իր զավակին կարող է վիճակվել իր ցավալի ճակատագիրը։ Հիմա ինձ պետք է, որ գոնե մինիմալ ունենամ այն հնարավորությունները, որ կարողանամ իմ երեխային պահեմ։ Ես հաստատ իրանց չեմ տա մանկատոն, ոչ մի պետական հիմնարկ ես իմ երեխաներին չեմ տա։ Խնդիրները սրանով, սակայն, չեն ավարտվում։ Ինքը չի կարող աշխատել, որովհետև երեխաներին խնամող չունի։ Իսկ մանկապարտեզ չի կարող ուղարկել, որովհետև երեխան Հայաստանի քաղաքացի չէ։ Դեղորայքը անհրաժեշտ ինձ, և իհարկե կլինիկայում գրանցում է ինձ անհրաժեշտ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ես միայնակ մայրը։ Ես օրենքով պետք է իմ երեխուն գրանցեն։ Ինչ անեմ, որ իմ երեխեն կորոնան փակա եղա Տամուզյանները, այնտեղ եմ ունեցել երեխան։ Ես իրավունքն ունեմ որևէ մի տեղ 2020 թվականին այն երեխան ծնվել։ Իսկ անվճար դեղորայք ստանում են Վրաստանից։ Սակայն հնարավոր չէ երեխայի համար Հայաստանում անվճար թերապիաներ ապահովել։ Ինքը կարող է հիմա շատ լավ է, հետո վատանում է, առնահետ տալիս ընկնում է պոլի։ Երեխային անհրաժեշտ բուժողություն ոչ բոլոր հիվանդանոցներն են ցուցաբերում Հայաստանի քաղաքացի չլինելու պատճառով։ Երբ որ գնում եմ հիվանդանոց, օրինակ Մուրացան էի գնացել, այնտեղ չընդունեցին երեխային, քանի որ գումար էին պահանջում, որ երեխան քաղաքացի չի։ Այո, երեխայի համար ես իրանց խնդրում եմ, վատը տակություն ունի, իմ վրա մունաթով, զունաթով ինձ դուրս հանեցին։ Ես էլ գնացինք հետո 7 մանկական, շտապ օգնության աշխատողները շատ լավն էին, բայց 7 մանկականում ընդունեց բժշկուհին և ես դուրս գրվա մի սիստեմայից հետո։ Պետք է նշենք նաև, որ ոչ միայն փոքր Անգելինան է հիվանդ, մյուս երեխան ևս ունի խնդիրներ, նա քրոնիկ բրոնխիտ է։ Եվ ամեն ինչ չբարդացնելու համար անհրաժեշտ է դեղորայքային անընդհատ բուժում, որի հնարավորությունները ևս Հեղինեն չունի։ Խնդիրը կարող է թեթևանալ և լուծելի լինել, եթե այս ծանր կացության մեջ որևէ պետական օգնություն նպաս ստանար, սակայն գրանցում չունենալու պատճառով որևէ պետական աջակցություն չի ստանում։ Դրա փոխարեն կան օգնող սրտացավ հարևաններ, բարեկամներ, բարերարներ, որ բարելափայտ են տրամադրում։ Նույնիսկ այս տնակ դոմիկը վարձով տվել է իր հարևանը։ Ընտանիքին օգնել է նաև իր վարչական շրջանի թաղապետարանը։ Ինձ օգնել է Հերմինեն բարեգործական հիմնադրամից,
Մարդիկ ճիշտ է գրել են, որ կարող է եւ հիվանդի երեխան եւ այլն, տենց, բայց ինքը ամեն ինչ ուր աչք փակելով եկել է հիվանդանոց, եկեք օգնենք երեխաներին անապով բարեգործական հիմնադրամն այն օգնել միայն ու վերջ, ուրիշ ոչ մեկ։ Ու մի անգամ 2 տարի առաջ, որ նոր էր երեխայի հիվանդությունը, հայերը Գերմանիայում Facebook-յան էջով ինձ օգնել է Վլադիմ Անդրեյանը։ Վլադիմ Աննա գրված էլի Facebook-յան օգտատերը, օգնել է 600 եվրոյով երեխայի վճարումներն եմ կատարել այնտեղ։ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թաղապետարանից մեզ հայտնեցին, որ իրենց հնարավորությունների սահմաններում հեղինեին ու երեխաներին մշտապես աջակցել են։ Սնունդով, վարելանյութով, տնտեսական ապրանքներով, սակայն որպես ընտանիքը կարողանա որևէ պետական նպաստ ստանալ, պետք է նրա անդամները ժամանակավոր գրանցում հաստատեն այն հասցեում, որտեղ բնակվում են։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից մեզ հայտնեցին, որ քաղաքացուն օգնելու համար պետք է վերջինս գրություն ուղարկի միասնական սոցիալական ծառայություն։ Անապահովության, այսինքն եթե նշեցիք, որ այդ պայմաններում ապրում եւ այլն, պիտի մոտենա միասնական սոցիալական ծառայություն, այնտեղ դիմում ներկայացի, միասնական սոցիալական ծառայության տարածքներ կենտրոնային գործընկերները գնան, կարիքները գնահատեն, եթե չափորոշիչներին համապատասխանի քաղաքացին ընդգրկվի անապահովության գնահատման համակարգում։ Սակայն չափորոշիչներին համապատասխանելու համար պետք է ունենա իր բնակության հասցեում հաշվառում, որի համար պետք է դիմել ոստիկանության համապատասխան բաժին, ընդգծեց նախարարության մամուլի խոսնակ Զարա Մանուչարյանը։ Մինչ փոքրիկ Անգելինան կիսաբաց պատուհաններից ներթափանցող ցուրտը անտեսելով խաղում էր իր խաղալիքով, հեղինեն պատմում էր, որ վատառողջ երեխաներին հիվանդություններից պաշտպանելու համար նրանց հարևանների տանն է առաջում թողնում, բայց հասկանալի է, դա երկար չի կարող տևել։ Երկու վատառողջ երեխաներին պարզապես հակացուցված է այստեղ ապրելը։ Առանց մարդկանց օգնության տանիքը չի կարող ապրել այստեղ, ուստի կենսական անհրաժեշտություն է կոմունակի աջակցությունը։ Հիմնականում ստեղ չեն հարևանները օգնում, իրաստաներում ենք, որ չսառեն։ Բայց պետք է անպայման գանք, որ տունտես ժամանակատված էլի։ Ստեղ ենք, համարյա ամբողջ ցերեկը ստեղ ենք, գիշեր իրանց տանում եմ այնտեղ, գալիս եմ ստեղ քնում եմ ես։ Իրանք այնտեղ տակ տեղը միա ստեղավորում, ես գալի քնում եմ։ Ինչ ես դու ուզում շատ, ամենից շատ ինչ ես ուզում, ինչ ես ուզում ունենաս։ Լեսի, ինչ։ Նամ-նամ, ուտելիք։ Ահա, ուտելիք, էլ ինչ ես ուզում։ Պուսի։ Տիկնիկներ ուզում։ Պուսիկա աթորի հետ անկողնու հետ է, էլի անկողին է ուզում։ Պուսիկը դրա հետ է։ Տիկնիկներ ուզում։ Կուկու ուզում ես, կակա կուկու։ Էլի ինչ։ Կակա ես։ Ինչ ես ուզում, Ասիա։ Կակա։ Կակա։ Մանկապարտեզ ուզում ես գնաս ու։ Հա։ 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 Բայց չեմ ընդունում ոչ մի տեղ։ Որին քանես խաղաց, ընկերներ ունենա։ Հա։ Նամիկա։ Նամիկ ունենամ, ասում ուտելիք ունենամ։